Ղևոնդյան Մուշեղի թիմը մի քիչ խառնվել է իրար տոնը, հիշատակի օրը, հա, հատկապես ողբերգական իրադարձություններից հետո, պատերազմի պարտությունից հետո։ Այդ տոնական տրամադրությունը այսօրվա պահպանվել է, գոնե ձեր մոտ դուք ինչ տպավորություններ ունեք։ Նախ, քանի որ գտնվում ենք Եռաբլուրում, մեր խոնարհումն ենք արտահայտում հայ ժողովրդի նորագույն պատմություն կերտող մեր բոլոր այն զավակներին, ովքեր իրենց կյանքն են տվել, ովքեր որ մեծ ավանդ ունեն հայկական բանակի կերտման գործում, եւ ես մեր ժողովրդին շնորհավորում եմ հայկական բանակի կազմավորման կապակցությամբ եւ ցանկանում եմ հաջողություններ։ Իհարկե, այսօր տոնակատարությունները այն մեծ շուքով եւ այն տրամադրությամբ չեն նշվում, ինչպես նախկինում էինք նշում, որովհետեւ մենք 44 օրյա պատերազմի ընթացքում պարտություն ենք կրել, այնուհետեւ անհաջողություններ են բազմաթիվ եղել, Արցախն ենք կորցրել, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ հայկական բանակը այն կառույցն է, որը որ պատշաճ ուշադրության պայմաններում առաջինը կարող է վերականգնել, առաջինը կարող է շտկել իր ողնաշարը եւ ի վերջո մեր ժողովուրդը ակնկալում է, որ հայկական բանակը պետք է լինի նրա անվտանգության երաշխավորը եւ հայկական բանակը յուրաքանչյուր պետության եւ մեր պետության հզորության, ռազմական հզորության առանցքն է եւ ես եւս մեկ անգամ ուզում եմ մեր խոնարհումը արտահայտել մեր բոլոր այն զավակներին սպարապետի գլխավորության, որովհետեւ Եռաբլուրում են գտնվում։ Այսօրը յուրովի նաեւ հաշվետվություն է մեր բոլոր այն մարտական ընկերներին, որոնք որ բոլոր ժամանակների, բոլոր պատերազմների, բոլոր այսպես բախումների արդյունքում են իրենց կյանքը տվել մեր հայրենիքին եւ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր տոնակատարություն է մեր համար պարտք գալ եւ մեր հարգանքի տուրքը մատուցել մեր բոլոր զավակներին։ Նիկոլ Փաշինյանի այսօրվա ուղերձը կարդացել եք, այնտեղ ասում է, որ զենքեր է ձեռք բերվել, բանակի կրճատումից է խոսացել, նաև ծրագրերից, որոնք իրականացվում են, եւ ասում է, որ ըստ էության արվել է այնքան բան, ինչքան նախկինում չի արվել, նաև ասել է, թե ինչու օրինակ 2018-ին, 19-ին զենք ձեռք չի բերվել, որովհետև չի կարծել, որ դրանք կծառայեն բացառապես Հայաստանի ինքնիշխանությանը եւ տարածքային այլ նկրտումներ չեն լինի։ Գիտեք, այս տոնական օրը խոսել բանակին եւ նաև քննադատություն ասել բանակի մասին ես չէի ցանկանա, բայց ասեմ հետեւյալը, որ ես չեմ կարդացել Նիկոլ Փաշինյանի ուղերձը, որովհետեւ չեմ կարծում, թե նա ամբողջությամբ արտահայտում է այն իրականությունը, որը որ այսօր կա։ Հայկական բանակը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության անկախության, Արցախի համար ազատության պատերազմական գործողություններին զուգահեռ հայկական բանակը ձևավորվել է զրոյից։ Ոչ մեկ կասկած չունի, չէ, որ այն զրոյից է ձևավորվել եւ մեծ չարչարանքի անհավասար պայմաններում այն հասել է մի այնպիսի իրավիճակի, որ հաղթել է, մեր տարածաշրջանում եղել է մրցունակ եւ նաեւ փոխգործունակ է եղել մեր միջազգային գործընկերների հետ։ Բայց ասեմ հետեւյալը, որ հայկական բանակը իր կազմավորման տարիներին մինչև 2018 թվականը իր առջև խնդիրը կատարել է, մարտական հերթապահություն է իրականացրել, հակառակորդի հետ նույնիսկ հարաբերական անհավասար պայմաններում ինքը իր առջև դրված խնդիրը իրականացրել է։ Այսօր, եթե բանակում որոշակի ձեռքբերումներ կան, որոշակի փոփոխություններ են իրականացնում, ես այսպես ասեմ, էլի հասարակ բառերով, էդ էր պակաս, որ այս ողբերգություններից, այս անհաջողություններից հետո քայլեր չձեռնարկեին բանակի, ասենք, մարտունակությունը վերականգնելու ուղղությամբ, բայց ես գտնում եմ, որ այս 5 տարիները բաց թողնված ժամանակահատված են, ավելի շատ կարող էին իրականացնել։ Սկսած նրանից, որ պետք է մշակվեր մեր ազգային անվտանգության ռազմավարությունը, սկսած նրանից, որ պետք է լուրջ նոր խնդիրներին համաձայն, իսկ մեր խնդիրները ավելացել են եւ մարտական առումով, եւ մարտավարական առումով, եւ նաեւ բարոյահոգեբանական առումով։ Կազմհաստիքային կառուցվածքային փոփոխություններ պետք է ձևավորեին, կատարեին։ Տեսեք, հակառակորդը խոսում է խաղաղության մասին, բայց ամեն օր հատուկ նշանակության նոր ստորաբաժանումներ, նոր զորամասեր է ձևավորում, իսկ Հայաստանի Հանրապետությունում մենք տեսել ենք, որ նոր հատուկ նշանակության ստորաբաժանումների, կառույցների փոխարեն հատուկ նշանակության ոստիկանական ստորաբաժանումներ են ձևավորել տարբեր բերետներով։ Օրինակ, ես եթե լինեի, այդ բերետների փոխարեն 3 կամ 4 հատ հատուկ նշանակության զորամասեր կձևավորեի, որոնք որ հատուկ խնդիրներ պետք է իրականացնեին 44 օրյա նույնիսկ պատերազմից հետո եւ այսօր էլ։ Այնպես որ Արել եք, ձևավորել եք։ Ինչ։ Իհարկե, եղել է, ձևավորված է եղել եւ մեր հատուկ նշանակության ստորաբաժանումները, զորամասերը եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ նրանք, բարև ձեզ, մի խնդրում Րոպեների ջուրը ես եմ քաշել։ Ես ասել ախպարաշեններ։ Ուղիղ եթերում ենք, էլի հարցազրույց եմ ես։ Հա, շնորհավորում եմ, շնորհակալ եմ ձեր կատարած։ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ կարելի ասել, որ հակառակորդի Յաշմա կոչված հատուկ նշանակության բրիգադան հիմնահատակ ոչնչացվել է այն երկու ուղղություններով, որոնք որ նրանք հարձակվել են։ Այսօր սպառազինությունների ձեռքբերման հետ մեկտեղ, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, լավ կլիներ, որ այդ սպառազինությունը շարք կանգնվեր, յուրացվեր։ Իսկ դա կարող է արտահայտել ոչ թե հասարակ ժողովրդին տանենք կանգնած այս սպառազինությունը ցույց տանք, այլ դա կարող է արտահայտվել ստորաբաժանումների ներդաշնակմամբ, դաշտային վարժվածությամբ եւ խոշոր զորավարժություններով, որոնք որ իրենք պետք է ցույց տան զինուժ ծրագրով, եւ նաեւ կարող է արտահայտվել զորահանդեսներով, որ իրենք պետք է կազմակերպեն։ Պարոն Անանյան, տեսեք, ի թիվս այլ քննադատությունների դուք էլ վստահաբար լսել եք, ազգային ժողովում էլ են հնչել, որ ասում են, օրինակ, նախկին գործող իշխանության ներկայացուցիչներն, ովքեր ծառայել են, ասում են, ձեր ժամանակ մայկատրոսիկ չեն ունեցել։ Եկեք, գիտեք, բանակի գործունեությունը չիջեցնենք այդքան ցածր մակարդակի։ Ամեն ինչ էլ ունեցել են, բանակը համալրված է եղել, բանակը համալրված է եղել։ Նույնիսկ թերությունների հետ մեկտեղ, որովհետև եւ թերություններ, եւ սխալներ ունեցել են, ես էլ անձամբ ունեցել եմ սխալներ, բազմաթիվ սխալներ, բայց մենք ձգտել ենք, աշխատել ենք եւ վերականգնել ենք։ Բայց նույնիսկ այդ կարճ ժամանակահատվածում ձևավորված բանակը իր առջև դրված խնդիրը կատարել է։ Գիտեք, մենք այս վիճակում ենք 44 օրյա պատերազմի պարտությունից հետո, ձեզ ասեմ, բայց 44 օրյա պատերազմում պատշաճ կառավարման, հա, պատշաճ ուշադրության, ռազմական գործողությունների թատերաբեմը լուրջ ուսումնասիրելու եւ լուրջ որոշումներ ընդունելու պայմաններում հայկական բանակը, առավել եւս Արցախի պաշտպանության բանակը ի վիճակի է եղել իր առջև դրված խնդիրը իրականացնելու։ Նիկոլ Փաշինյանը բայց այսօր մեղադրանքներ էր հնչեցնում ՀԱՊԿ-ի վերաբերյալ, նաև նշելով, որ ժամանակին միջազգային գործընկերները զենք չեն վաճառել, որովհետև ասում էին հասու կդառնա ՀԱՊԿ-ին, ինչպես նաև որ դա կտեղակայվի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից դուրս, նաև ձեռքբերում էր համարել Պրահայում ձեռք բերված համաձայնությունը և ՀԱՊԿ-ին անդամակցությունը սառեցնել է և նշել, որ դա շարունակվելու է։ Մեր նման երկրներում, մեր տարածաշրջանում առկա փխրուն անվտանգության միջավայրի, արտաքին եւ ներքին սպառնալիքների պայմաններում մեր նման երկրները կարող են իրենց անվտանգությունն ապահովել ոչ միայն միայնակ իրենց ազգային երաշխիքների ձևավորման, բանակի հզորացմամբ, այլ նաև պարտադիր կերպով հավաքական անվտանգության, դաշնակցային հարաբերությունների պայմաններում։ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները փչացրել է այսօրվա իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը, երբ որ ինքը փորձել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին ձերբակալել։ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների այնուհետև սառեցման մենք ի վիճակի ենք եղել ինքնուրույն, ի վիճակի ենք եղել պայքարելու։ Մյուս հարցը ո՞րն էր, դրանց շարունակությունը։ Որ ձեռքբերում է համարել, որ ՀԱՊԿ-ին անդամակցությունը սառեցվել է և Պրահայում ձեռք բերված Ադրբեջանի հետ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել։ Գիտեք, Պրագայում ձեռք բերված համաձայնությունը մեր խայտառակությունն է, երբ որ Հայաստանի Հանրապետության նախագահան տարիներով, մեր նորագույն պատմության ընթացքում տարիներով ձեռք բերված բանակցային փորձը, բանակցային ներուժը և Արցախի համար մղվող պայքարը զրոյացրել է, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ընդ որում ինքը ճանաչել է նաև չափերով, ընդ որում Արցախը ներառյալ։ Այնինչ մեր նորագույն պատմության ընթացքում սրբություն է եղել Արցախի անկախության, Արցախի ինքնորոշման համար տարվող մեր գործունեությունը։ Եվ գիտեք, երբ որ խնդիրներ կան դաշնակցային, գործընկերային հարաբերությունների մեջ, այդ խնդիրներից ոչ թե պետք է խռովել, այստեղ երեխայական մակարդակի չպետք է լինեն միջպետական, գործընկերային և դաշնակցային հարաբերությունները, այլ պետք է գրագետ կերպով ընտրել հմուտ արտաքին քաղաքականության մարտավարություն և լուծել այդ բոլոր խնդիրները։ Այնպես որ հիմնական մեղավորը այս իրավիճակի ինքը հենց Նիկոլ Փաշինյանն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Ես ձեզ։ Մեկ հարց ունեի։ Փաշինյանը ասում է, որ այսքան ժամանակ, որ ասում է, որ եթե բանակը թույլ է, ուրեմն հավելյալ առիթ է ստեղծվում, որ մեզ վրա հարձակվեն, պատերազմներ լինեն մեր երկրում։ Այսինքն, այստեղ ինչ որ միտում տեսնում եք, ստացվում է, որ 2020-ին, 16-ին և դրանից առաջ էլ մեր բանակը թույլ է եղել, որ մեր վրա հարձակվել է Ադրբեջանը։ Մեր բանակը թույլ չի եղել, թույլ չի եղել։ Ընդհանուր առմամբ անվտանգությունը ապահովում են երաշխիքների, տարբեր երաշխիքների համադրմամբ։ Ազգային երաշխիքները դա բանակն է, մեր ներքին ամրությունը, մեր ներքին հզորությունը և միասնությունը, և նաև միջազգային երաշխիքներ, դա դաշնակցային և գործընկերային հարաբերություններն են։ Այնտեղ, որտեղ որ ավարտվում է արտաքին քաղաքականությունը, այնտեղ սկսվում են նաև, կարող են դրանից օգտվել և սկսեն մարտական գործողությունները, այնպես ինչպես Ադրբեջանը օգտվեց դրանից 2020 թվականին։ Մենք երկարատև բանակցային գործընթացի փորձ ենք ունեցել, երկարատև բանակցային գործընթացի ներուժ ենք ունեցել, և փոխանակ ինքը շարունակեր Մինսկի համանախագահության բանակցային գործընթացը, որոշում ընդուներ այն բոլոր առաջարկներին, որ 2019 թվականին Արցախի հարցի լուծման ուղղությամբ տեղի ունեցել, ինքը պարզապես այդ փաստաթուղթը, պարզապես համանախագահ երեք խոշոր երկրների՝ Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի կատարած աշխատանքը տարիների ծալել, դրել է իր տակը և դրանով իսկ համապատասխան պայմաններ ստեղծել, հակառակորդի համար ստեղծել ոչ ադեկվատ կառավարիչի տպավորություն, որն էլ առիթ է հանդիսացել պատերազմական գործողություններին։ Իհարկե, հիմնական հանցագործը, հիմնական մեղավորը պատերազմի Ադրբեջանն է, բայց դրան նպաստել է նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների ոչ ադեկվատ գործողությունները։ Պարոն Օհանյան, Նիկոլ Փաշինյանը նաև ասում է,